kanun Mustafa Çiçek'e. Դետնայ ինչի է փակել ոնդից նայումա կարած բարձր բահի սաղել նայում եք ինձի դետ եկել ուրիշ ոչ մի բան չունեմ ասելու բայց նկարեցեք ոնց են իրան ինձ նայում են դե եթե ես սխալ եմ դուրս եկեք ինձի ներս կանչ Հայաստանը ունի հանի։ Ինքը ասում է 2-ից 3-ը իրան միշտ մարդ են ընդունում։ Այսօր չեն ընդունում որպես չխայտարակվել։ Ես քո 2 տարի ստեղ եմ եղել ու գիտեմ ժամերը երբ են ստեղ ընդունում։ Եթե ոթ այս կողմ կարող են դալ ճիշտ։ Եթե ուզում եք որ այդ մարդիկ երաշխավորն են որ ես կվերադառնամ, ես իրացել եմ գրավոր գրել։ Դա դեռ չեք հանձնել իրենց։ Ոչ, ես այսօր սպասում եմ, որ դուրս գա տամ իրան։ Ալո։ Ես էլ որ դաշը չէր պատասխանում։